մեր անասնապուժները ես սենց ասեմ, հերոսական աշխատանք են կատարում այդ գյուղերում։ Գիտեք, շատ դժվար է շատ մինիմալ պայմաններում, մինիմալ ռեսուրսներով կատարել այդ աշխատանքը։ Իրանք կատարում են ու ինձ չի թվում որևիցե մի անասնաբուժ վտանգավոր կամ վարակված մսի համար սերտիֆիկատ դուրս գրի, նույնիսկ փողով։ Անասնաբուժները դա նույնիսկ անասնաբուժների մեջ սենց խոսակցում գա, իրանք կեղտոտած չեն ուտի, իրանք իրանց թուլ չեն տա, ինչքան էլ իրանք չքավորության մեջ լինեն, ինչքան էլ պրոբլեմներ ունենան, իրանք իրանց թուլ չեն տա, իրանք շիտակ մարդիկ են, մեծամասնությունը։ Այլ բանա, որ մենք կարող ենք ունենալ խնդիրներ, որոշ չեմ բացառում, կարող են նաև լինեն սրիկաներ, որոնք վարակված միսը ծախեն։ Եվ կարող են լինել մարդիկ, ով պարզապես, գիտեք ոնց, մսի վարակվածությունը տենց կարող է չերևալ։ Օրինակ Սիբիրախտով միսը կարող է լինի, օրինակ, ատիպիկ ձևը, որը միսը լինի ընտիր միս իր տեսքից, երբ որ կենդանին մորթված է վարակման սկզբնական պահում, հլը դեռ մոտը չի արտահայտվել պաթոլոգիան, օրգանների փոփոխություն տեղի չի ունեցել, այդ միսը ոչ մի բանով չի տարբերվում սովորական մսից, կարող է անգիտակցաբար կամ չիմանան, չստուգեն, ուղղակի օրգանոլեպտիկա վիզուալ նայեն տենան միսը նորմալ է, սերտիֆիկատը դուրս գրեն։ Ինձ թվում է նման բան էլ կատարվել էր մեր մոտ, կհիշեք 2012 թվականին Վարդենիսում շատ մարդ վարակվավ Սիբիրախտով, բերեցին գումիշուկայում է վարակվավ, ինձ չի թվում, որ դա դիտավորյալ էր արված, պարզապես երբ որ սիստեմ չկա գործող, մեխանիզմ չկա, որ վերահսկողություն իրականացնի, նման բաներ հնարավոր են։